Այս տարվա առաջին նիստին ներկա է 85 պատգամավոր լայն կոնսենսուսով բոլոր 4 խմբակցությունների հավանությամբ օրակարգ եկավ ահաբեկչական խմբավորումների կողմից Իրաքի տարածքներում Եզդի ժողովրդի նկատմամբ 2014-ին իրականացված ցեղասպանության դատապարտման մասին հայտարարությունը։ Եզդիների նկատմամբ պատմական անարդարությունը ոչնչագործությունը պետք է իր հստակ գնահատականը ստանա, հայտարարեց Արմեն Աշոտյանը։ Մենք պարտավոր ենք որպես Հայաստանի խորհրդարան լինել մաքսիմալ շիտակ նման գնահատականների մեջ։ Կարծում եմ, որևէ մեկը չեք վիճարկի, որ այն, ինչ ահաբեկչական խմբավորումների կողմից կատարվել է Իրաքում էթնիկ եզդիների հանդեպ, ցեղասպանություն է։ Նախագծով միջազգային հանրությանը կոչի արվում հետապնդել եւ պատասխանատվության ենթարկել միջազգային հանցագործություն կատարածներին եւ ձեռնարկել քայլեր ապագայում նման դրսեւորումները կանխելու համար։ Պատգամավորների խոսքով ցեղասպանության ենթարկված հայ ժողովուրդը բարոյական եւ քաղաքական պարտավորվածություն ունի հանդես գալու ցեղասպանությունների դատապարտման դիրքերից։ 2 տարի առաջ մենք այս դահլիճում ընդունեցինք Օսմանյան Թուրքիայում 1523 թվականների ընթացքում տեղի ունեցած հույների եւ ասորիների ցեղասպանությունը։ Ես կասկած չունեմ, որ այս նախագիծը կընդունվի միաձայն։ Հոյդա խմբակցության ղեկավարի խոսքով նախագիծը լրամշակված տարբերակով շատ լուրջ նշանակություն է ունենալու։ Անվանվել էր այս իսլամական պետությունը որպես ահաբեկչական պետություն եւ շատ երկրներ արգելել էին դրա գործունեությունը որպես ահաբեկչական խմբավորում։ Բայց շատ պարզ դարձավ իր կատարած վայրագությունների, դաժանությունների բնույթը, որ դա այդպես չի, որ եթե նա ահաբեկչական խմբավորում է, նրա ցանկացած կատարած ահաբեկչություն է, ոչ, նաև ցեղասպանություն է։ Արմեն Ռուստամյանը նշեց, այն ժամանակ երիտուրքերը հայերին անվանում էին գյավուրներ, գյավուրներ հենց նշանակում է անհավատներ, այդ առումով նույն բանն է արել այս խմբավորումը տարբեր տեղերում, եզդիներին համարելով անհավատներ։ Եթե կա որևէ ցեղասպան գործողություն, ունեմ դա անկախ ժամանակից ու կատարված տեղից ու տարածքից, դա ցեղասպանություն է։ Հետո պատգամավորներն անցան ջրային օրենսգրքի փոփոխություններին։ Բնապահպանության նախարարը նշեց, որ նախագծով անդրադառնում են ջրահեռացման եւ կեղտաջրերի մաքրման ոլորտում առկա հիմնախնդիրներին։ Բոլոր համայնքները կառավարում իրականացնող կազմակերպությունները պետք է ապահովեն կեղտաջրերի հեռացման եւ մաքրման հասանելի ծառայություններ։ Կառավարությունը առաջարկում է ժամկետներ մինչեւ 2030 թվականը, որպեսզի այս բոլոր գործողությունները ավելի շատ լինեն մասնավորի ներգրավմամբ։ Իսկ հունվարի 23-ին ազգային ժողովը խորհրդարանական լսումներ կանցկացնի։ Թեման առանձին ապրանքատեսակների գների բարձրացման պատճառներն են ու գնաճը մեղմելու հնարավորությունները, ելքնել թանկացումների դեմ կպայքարի երթի միջոցով։ Իզաբելա Հովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։